Նախագահի առաջին հանդիպումը Կովսականում էր Սոսենու շվաքի տակ։ Այս ծառի օրինակով սիրիահեր ընտանիքներն են փորձում արմատներ ձգել ազատագրված հայկական հողում։ Սիրիայում տիրող իրավիճակը փաստորեն արագացրել է հայրենիքում ապրելու եւ արարելու նրանց ցանկության իրագործումը։ Հայրենիքը մեր արյան մեջն է։ Արդեն 8 ամիս է զեղ եմ եւ հարմարվել եմ եւ աշխատում եմ հիվանդանոցում որպես բժիշկ։ Ոդիստե Cu շնորհակալ ենք կառավարությունից, մարդիկ ամեն ինչով մեզ օգնում են, տոնը դրամատրել են, աշխատանքը դրամատրել են։ Խնդիրները, որոնք ծառանում են այս ընտանիքների առջև, լուծվում են ժամանակին, դրան նաև նման ձևաչափով հանդիպումներն են խթանում։ Բակո Սահակյանի և սիրիահայերի միջև զրույցն անմիջական մթնոլորտում է ծավալվում։ Հիացած եմ, որ ձեր նման ազգակից և հայրենակից ունենք։ Եվ դուք ձեր ներկայությամբ էլ ավելի եք գեղեցկացնում ձեր իսկ երկիրը։ Բոլորին օրինակ եմ բերում, ձեր աշխատասիրությունը, ձեր այդ ավանդական հայկական այդ ապրելակերպը։ Արտադրական ենթակառուցվածքների նախարարը հեռահաղորդակցության ոլորտում առաջիկայում նախատեսվող աշխատանքների մասին է զեկուցում։ Առաջիկայում Արցախ կապ և Ղարաբաղ տելեկոմ ընկերություններն անհրաժեշտ ծառայությունները կմատուցեն նաև այստեղ։ Համանքի ներկայացուցիչների հետ Հանրապետության նախագահի վերջին հանդիպումից երկար ժամանակ չի անցել։ Երկար ժամանակ չէր պահանջվել նաև ունեցած հիմնախնդիրների լուծման առումով։ Կովսականի շրջանային բուժմիավորումը շտապ օգնության մեքենա է ստացել, իսկ առողջապահական հիմնարկի մյուս բացերը կլրացվեն վերակառուցվող նոր շենքի հետ։ Շատ փոփոխություններ կան, արդեն շենքը հիմնովին վերանորոգում վերակառուցում է սկսվել, աշխատանքները ընթանում են շատ ակտիվ։ Եվ բնականաբար արդեն մենք արդյունքները տեսնում ենք, քիչ ժամանակում արդեն կգտնվենք նոր հիվանդանոցի գեղեցիկ շենքում։ Ես արդեն 12 տարի է գրեթե բնակվում եմ Քաշաթաղի շրջանում, ավելի լավանում է ժողովրդի բնակվելու, ապրելու կենցաղը, վիճակը ավելի է բարելավում։ Առաջին քայլը դժվար է, եթե մենակ ես։ Սիրիահայ ընտանիքները պետական աջակցությունը զգում են յուրաքանչյուր քայլափոխի։ Այժմ այստեղ հաստատված 21 ընտանիքի բնակարանային պայմանների հետ կապված հիմնահարցերն են լուծվում։ 6 ընտանիք արդեն տեղավորվել է երկհարկանի բնակելի շենքում, եւս 12 ընտանիք շուտով ներքին հարդարման աշխատանքների ավարտից հետո հրաժեշտ կտա ժամանակավոր կացարաններին։ 3 ընտանիք օգտվել է շինանյութերի տրամադրման պետական ծրագրից, միայն 1 ընտանիք իրտունը կառուցում է սեփական ուժերով։ Կովսականի նորաբնակ սիրիահայերը հիմնականում ՀՄՇԼ-ից են տեղափոխվել եւ ինչպես այնտեղ այստեղ էլ զբաղվելու են հողագործությամբ։ Յուրաքանչյուրին տրամադրել են 50 հեկտար առանց որևէ վարձակալության, առանց բանի վարկեր ենք տրամադրում ես ամեն տարի։ Ես որ արդեն բնակիչներ կան, որ հասցրել են ոչ թե 50, այլ 150, 200 հեկտար, նույնիսկ Տոնապետյան Ժիրայրը արդեն 200 հեկտարի մոտ, Ալեշանը մոտ 150 հեկտար արդեն հասցրել են, պես ինտեգրվել են համայնքին, ճիշտ արդեն հարաբերությունները չեն ջոկում ես անից իրանք արդեն։ Արդեն մենք նույնիսկ նեղանում եւ պրոստում ենք սիրացիները։ Երեխաները դպրոցը ճիշտ է մի քիչ դժվար է, ասենք այդ ակցենտը բարբարաբանը, բայց ընտելացել են։ Արդեն սովորում են դպրոցում լավ առաջադիմություն կա, մասնակցում են բարի խմբերի։ Քաշաթաղի շրջանի հարավային թևի զարգացման հիմնական շեշտը գյուղ ոլորտն է կրում։ Իրականացվող պետական ծրագրերի բարեհաջող ընթացքով է պայմանավորված նաև Արցախի պարենային անվտանգության հարցի լուծումը։ Հադրութի ագրոտնտեսություն ընկերության Արաքսի մասնաճյուղում երկրի ղեկավարը ծանոթանում է կառույցի աշխատանքներին։ Ավարտված են հավաքակայանի կառուցման աշխատանքները, իսկ պահեստը, վարչական շենքը, բանվորական և բնակելի թաղամասերի շինարարական աշխատանքները կավարտվեն շուտով։ Այս պահի դրությամբ 200 հեկտար հողատարածք արդեն մաքրված է, վերադարձված է գյուղատնտեսության շրջանառության մեջ, այդ ծառերից, թփերից եւ այլը, ու այդ համարյա թե ամբողջությամբ 200 հեկտարը այս պահի դրությամբ արդեն կան պայմանագրեր ենթավարձակալության վերաբերյալ եւ անհատները, այսինքն այն ծրագիրը, որը որ նախատեսված էր, արդեն իսկ իրականություն է դառնում, անհատները արդեն իսկ որոշ մասը մշակել են, թե կարտոֆիլի, սոխի տակ, մեծ մասը նախապատրաստում է արդեն աշնանցանի տակ։ Իսկ այս պահեստը հենց նախատեսված է և հավաքակայանը, նախատեսված է այդ ֆերմերային տնտեսությունների և անհատ օգտագործողներին օժանդակելու, աջակցելու համար։ Փուլային եղանակով իրականացվող ծրագրի արդյունքում Արաքսի հովտի հողատարածքները մշակվելու են։ Մոտ 50 հեկտարի վրա գառնանացան մշակաբույսեր են տարբեր ցանված, եգիպտացորեն, կարտոֆիլ և սոխ, տարբեր բանջարեղեն, իսկ մնացած տարածքները նախապատրաստում են աշնանացանի համար։ Դա այս պահի դրությամբ նաև շարունակում են այդ մաքրման աշխատանքները և 2013 թվականին հաշվի առնելով, որ նաև Հայաստանի Հանրապետությունից անհատ մեքենատրակտորային կայանի սեփականատեր տեղափոխում է այստեղ այդ ծառայությունները նաև իրականացնել համար հույս ունենք արդեն կակտիվանան տեմպերը եւ ավելի շատ հողատարածք յուրաքանչյուր տարի կմցնենք շրջանառության մեջ։ Și nasnel ierchir nu amrapândel pașpanunacuțiuna, iegrehecavali vercin cangar, haravai nuguțiam terakaivas pașpanuțiam banachizora maseriți mekumer. Նախագահ Սահակյանը ծանոթացել է կառուցվող նոր զորանոցի շինարարական աշխատանքների ընթացքին. Այն շինությունները, որոնք հնարավոր է վերանորոգել եւ կարգի բերել, դրանց միջոցով պահպանել սոցիալ-տնտեսական պայմանները բարվակ վիճակում, դա այդպես է իրականացնելու, որոնք ոչ նորից նոր զորից սկսել են կառուցել մեզ համար նորմալ կենցաղային պայմաններով զորանոցներ։ Սամվել Բալայան, Մայր Մկրտչյան, օր։